1178 թվականն է, սա մեր Կիլիկյան Հայաստանն է, իշխանը Ռուբեն III-ն է։ Եկեք նայենք, թե ով կար ընդհանրապես մեր Կիլիկյան Հայաստանի հարևանությամբ։ Անմիջապես վերևում Իկոնայի սուլթանությունն է կամ Ռումը։ Տեսնում ենք Բյուզանդիայի տարածքներից ահագին մասը գրավել են թուրքերը ու ստեղ պետություն են ստեղծել։ Բյուզանդիան բավականին փոքրացել է։ Մեծ Հայքի տարածքում մեծամասամբ տարբեր ինչ-որ մանր-մունր թուրքական պետություններ են ստեղծվել, իսկ ներկայիս Հայաստանը Արցախով բանով Վրաստանի կազմում է։ Սարգիս Զաքարյանն է իշխանը տեղի։ Էս էլ սելջուկների մյուս մասը Պարսկաստանի տարածքում։ Կիլիկյան Հայաստանի անմիջապես հարևանությամբ խաչակիրներն են, Անտիոքի դքսությունը եւ Երուսաղեմի թագավորությունը, թագավորն էլ Բոդուինն է, ով որ տեսել է Kingdom of Heaven ֆիլմը, կհիշի դիմակով թագավորին երիտասարդ, իսկ ավելի հարավ Այուբյան խալիֆայությունն է, Մեծն Սալադինի գլխավորությամբ, նույն Kingdom of Heaven ֆիլմից կհիշեք։